երազանքները կատարվի։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի մայիս ամսին ցուլ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի ցուլերի անձնական ոլորտում 2025 թվականի մայիս ամսին։ Սիրելի ցուլեր, ուշադիր եղեք, ձեր անձնական ոլորտում հնարավոր է խնդիրներ, հնարավոր է բաժանություն, նույնիսկ այն ցուլերը, ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է այնպիսի իրավիճակ լինի, որ ձեր անձնական ոլորտում ամբողջովին հարաբերությունների վեճ լինի, վեճաբան լինի։ Բացի դրանից, սիրելի ցուլեր, հնարավոր է ձեր վրա ինչ-որ նեգատիվ կա, ինչ-որ թուղթուգիր անեսք կա, որը կազդի ձեր անձնական ոլորտի վրա և ձեր անձնականը կկանգնեցնի ամբողջովին դատարի ավարտի վրա։ Սիրելի ցուլեր, երբ որ զգացիք, որ ձեր անձնական ոլորտում խնդիրներ են առաջանում, որ դուք չեք կարողանում այդ խնդիրների տակից դուրս գալ, ցույց է տալիս, որ այդ խնդիրները ձեր 100% հնարավոր է նեգատիվի արդյունք լինի։ Անպայման դուք այդ նեգատիվից որ մաքրվեք, ձեր անձնական ոլորտը, հատկապես ամուսնացած ցուլերին է վերաբերվում, ձեր անձնական ոլորտը չի կանգնի ամբողջովին ավերակների առաջ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի ցուլեր, 100% ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա նեգատիվ, և դուք ընդ մայիս ամիսը ձեր վրա ավելի ուժեղ եք զգալու։ Ֆինանսական խնդիրներ, ֆինանսական պրոբլեմներ, ֆինանսական բարդություններ, գիտեք ինչ, նույնիսկ հնարավոր է ձեր բիզնեսի կորցուները մեծ ինչ-որ ֆինանսներ եք ներդրել և հնարավոր է դուք ձեր բիզնեսի հնարավորությունների կորուստ։ Սիրելի ցուլեր, ձեր վրա կա նեգատիվ, որը մայիս ամսին ավելի է կատաղելու, ավելի այդ ցունամին ավելի սարսափելի է լինելու, ավելի ցավոտ է լինելու։ Այն ցուլեր, ովքեր որ հիմա նստած ինձ հետևում են, սիրելի ցուլեր, դուք դա տեսնում եք, դուք դա զգում եք, ձեր վրա կա նեգատիվ, որը մայիս ամսին ավելի է ակտիվանալու և ձեր անձնական ոլորտում և ձեր ֆինանսական ոլորտում խնդիրներ է, պրոբլեմներ է բերելու։ Ինչպիսի իրավիճակ է լինելու մեր սիրելի ցուլերի